Eskiz et bu jobs masumeyi bir o kadar daha sonra iki mi? İyi. Ha. Hiç ağzı. Kanka mağazara tanıdan ya. Olur mu yolda hiç bası? Abi. Oğlum tanıdan yolda konser. Ziyo mağazara verir. Ziyo ve Riyad Marta Mastansı. Kovlar hoşum ya. Kartı kapaysın varsa kaynağım. Ha. Bauri ya. Ah, jest gnatli ba. Çaka ta baş diyor mu? Hiç diyor mu? Çaka ta baş. Ya, bu şatay baş. Sıro, bu iş bak biraz. Afet, ben kim açın kaldı? Ulan bu ismi. Hayır. Ay spiral dövüyor git.
Սամ բոլոր միջավայրից, այս պորտաբույց հեղկատակներից, այս սալմային դատակավանություններից, ուր պաղջենք սել, ուր, հրու, շատ հրու վայրել, գուցե մարկի զյանք վզիներ, կամ ովքեր ուսում լողացող միան նշանք զյանք, Ты чё?
շատ լավ խորնում, շատ լավ արցանիկի մոտ։ Ձերանը ծրկիկ գալ։ Այ ինչ է դա, համիս ինչ է սարում։ Սա գյուզ մեղամ։ Այ ինչ է մեղամրդում։ Կտորս պահած էր ինչ է։ Այ ինչ է։ Բայ ինչ տեքստ է սա, ինչ է սարում։ Պատրոնների մոտ միաժամանակ հնարավոր չի անցնում։ Հետաքրքրում է կամ գնացի վերջ համախմբած։ Ճիշտ է։